ես հայ եմ եւ իմ հայ հայրենակիցները համարում եմ ղարաբաղցիներ։ Ստեղ երևանցի, ղարաբաղցի ասողը դա հայ ժողովրդի թշնամին է, որոնք ցավոք սրտի իրենց մեջ կա, հատկապես 5-րդ ալիքի Գնել Սարգսյանի արտահայտությունները, որ Չէ, ինքը 5-րդ ալիքից չի, այդ Գնել Սարգսյանը 5-րդ ալիքից չի։ Հա, ուղղակի դուք հեռուստաընկերության թվով եք ասում, հա։ Բանը, Free News-ը։ Հա, հասկացա։ 5-րդ ալիքը հակառակ ամենապատրիոտ, ամենաօբյեկտիվ ալիքն է։ Հասկացա։ Որ այդ ասացիք, հա, այդ մարդիկ, ովքեր այդ տարանջատումը դնում են, թշնամի են։ Լավ, ինչու են այս տարանջատումը դնում, ինչ նպատակ ունեն։ Որ ինչ Այս արցախցի, հայաստանցի, այս բաժանումը ինչ նպատակ ունի։ Դա գիտեք ինչից է, դա ՔՊԱ-ական կուսակցության քաղաքականությունն է, որպեսզի ղարաբաղցիներին անտեսեն, ղարաբաղցիներին բանը մեղադրում են, ղարաբաղցիները ինչու են միտինգ անում, ինչու են պահանջներ դնում, ինչու են անընդհատ նրանք։